Մոսկվան ի սկզբանե նպատակ ուներ համակարգել տարածաշրջանային լոգիստիկ ուղիները։ 2014-ին մեկնարկած Ղրիմի ապադոնբասի անեքսիան ձևափոխեց ռուսական դոկտրինն ու այն տարավ երկարաժամկետ պլանավորման այլ ճանապարհով։ Եթե մինչև այդ Մոսկվան վստահ էր, որ այդ խորհրդային պետությունները շարունակելու են մնալ իր ազդեցության տակ, ապա ուկրաինական հեղափոխությունից ու դրա հետագա արևմտականացումից հետո Կրեմլի քաղաքականությունը սկսեց շտապել, այն ինչ տեղի ունեցավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախում, բնավել պատահականություն չէր, այլ մանրակրկիտ հաշվարկ, որն իրականացվել էր Մոսկվայի կողմից։ Արցախյան վերջին պատերազմի հիմքը դրվեց հենց ուկրաինական հեղափոխության ժամանակ։ Մոսկվան ուկրաինական պատերազմը պլանավորել էր առնվազն 8 տարի, իսկ նման պետության համար 8 տարվա մեջ դժվար չի հաշվարկել, թե ինչ տեսակ փոփոխություններ կարող են տեղի ունենալ ազդեցության իր բոլոր գոտիներում։ Այո, Մոսկվայում գիտեին, սկսելով պատերազմը Ուկրաինայում, Մոսկվան պիտի ապահովի իր հարավային սահմանների անվտանգությունը։ Հետևապես կարիք էր լինելու ապահովագրվել Թուրքիայում և Ադրբեջանում։ Իսկ դրա դիմաց Կրեմլը Բաքվին իհարկե պիտի ինչ-որ բանով գոհացներ, դրան զուգահեռ պիտի գոհացներ նաև Թուրքիային։ Իսկ նրանց պահանջը հստակ էր՝ Ղարաբաղի հանձնում Ադրբեջանին ու Ադրբեջանի և Թուրքիայի ցամաքային անմիջական միացումը, որը պիտի տեղի ունենար այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի միջոցով։ Բայց այս խաղի մեջ կար մի երկիր, որին նման դասավորվածությունը չէր բավարարում ու հակոտնյա էր արդեն իր լոգիստիկ ու անվտանգային հետաքրքրություններին, խոսքը Իրանի մասին է իհարկե։ Եթե Զանգեզուրի միջանցքը կգործարկվեր, ապա Իրանը զրկվելու էր հետագայում իր նավթագազային ռեսուրսները Հայաստանի Հանրապետության տարածքով դեպի Վրաստան, ապա Սևծովով Եվրոպա արտահանելու հնարավորությունից։ Այդ էր պատճառը, որ ռուսական կառավարությամբ Հայաստանում ոչնչացվեց հյուսիս-արևմտյան ճանապարհի իրագործման հույսը։ Ռուսները նաև թույլ չտվեցին մեզ Իրանից գնել մեծ անհրաժեշտ գազը, անհրաժեշտ ծավալներով, որի մենաշնորը, գազի մենաշնորը այժմ գտնվում է հենց ռուսական ձեռքերում, իդեմ Գազպրոմի։ Իրանն ու Ռուսաստանը այս առումով մրցակիցներ են, չմոռանանք։ Բացի այդ, ուկրաինական պատերազմի մեկնարկից հետո հանկարծ ակտիվացան հայ-հնդկական հարաբերությունները։ Պատմական այսով Հայաստան ժամանած Հնդկաստանի արտգործնախարարը, դուք ձեր էկրաններին տեսնում եք մեր արտգործնախարարի և Արադ Միրզոյանի և Հնդկաստանի արտգործնախարարի հանդիպման կադրերը։ Այս այցի ընթացքում նրան բարձր ընդունելություն ցուցաբերվեց, այցի ընթացքում էլ Հնդկաստանի արտգործնախարարը Միրզոյանին հրավիրեց արդեն Հնդկաստան։ Միրզոյանը շատ չուշացավ ու կարճանց մեկնեց Դելի, ապա Մումբայի։ Այստեղ Միրզոյանը մասնակցեց Մումբայի նավահանգստում հայկական առևտրային ներկայացուցչության բացմանն ու խոսքն արդեն գնում էր հայ-հնդկական համատեղ լոգիստիկ ծրագրերի մասին, որոնք պիտի մեկնարկեին հնդկական ամենախոշոր Մումբայի նավահանգստից, ապա Պարսից ծոցով մտնեին Իրան, հասնեին հայ-իրանական սահման, Մեղրի, շարունակվեին հյուսիս-արևմտյան ճանապարհով դեպի Վրաստան, ապա Սևծովով շարունակվեին դեպի Եվրոպա։ Ես կխնդրեմ մեր ռեժիսորին ցուցադրել այն քարտեզը, որով որ պիտի իրականացվեր այդ լոգիստիկ հաբը։ Մենք տեսնում ենք այս պատկերում արդեն Իրանի նավահանգստից մեկնարկող ճանապարհը դեպի Եվրոպա, սրանից զատ կա նաև Մումբայի նավահանգստից մինչև Պարսի ծոց եկող արդեն ջրային ճանապարհը։ Բայց մոսկովյան հաշվարկների մեջ այդ տարբերակը չէր մտնում։ Մոսկվան ուներ այլ պլաններ։ Հայաստանը չպիտի ունակ լիներ նման տեսակ նախագծի մաս դառնալ, քանի որ կտրուկ ձեռք կբերեր հավելյալ աշխարհակահաղական կշիռ, իսկ դա հղի էր Հայաստանի ինքնիշխանության ամրապնդմամբ։ Մի հարց են չեսնեմ։ Պատահական էր, որ պատերազմից գրեթե անմիջապես հետո ադրբեջանական զինված ուժերը օկուպացրին Մեղրի Կապան ավտոճանապարհի մի քանի հատվածները։ Պատահական էր արդյոք, որ Ադրբեջանը կտրուկ խոսեց անկլավների վերադարձի մասին, քանի որ դրանց միջով էին անցնում նաև Հայաստանի միջպետական ճանապարհները։ Պատահական է կամանում, որ Մոսկվան չի պնդում, որ պետք է բացվեն բոլոր հաղորդողիները, այլ Բաքվի հետ հավասար շեշտը դրվում է հենց Զանգեզուր կոչվող անհետեցության վրա։ Կարծում եմ, պատահական չէ։ Այս մեծ լոգիստիկ ու տնտեսական դասավորվածության մեջ Իրանին բավարարելու համար Մոսկվան Իրանին այլ տարբերակ առաջարկեց, այն է Մումբայի նավահանգստից Պարսից ծոց, ապա Կասպից ծով Բաքու, Աստրախանի նավահանգիստ, Մոսկվա, Սանկտպետերբուրգ ճանապարհը, որը հետո Պետերբուրգի նավահանգստից պիտի շարունակվեր դեպի Եվրոպա հյուսիսային ծովային ճանապարհով։ Հիմա ռեժիսորին կխնդրեմ ներկայացնել
այդ լոգիստիկ ճանապարհի քարտը տեսնում եք, որ Մումբայից դուրս է գալիս, նավահանգստից հասնում է Պարսկական նավահանգիստ, ապա Կասպից ծովով դեպի Աստրախան, որոշակի ներգրավվածություն իհարկե այս ամենի մեջ ունի Բաքուն, որտեղ Բաքուն եւս կանգառ է համարվում Կասպից ծովում փաստորեն, այնուհետև ճանապարհը շարունակվում է դեպի Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ եւ հյուսիսային ծովային ճանապարհով հակառակ ուղությամբ։ Այս է Ռուսաստանի առաջարկած տարբերակը ոչ միայն Հնդկաստանին, այլ նաեւ Իրանին։ Հենց այս համատեքստում էլ Մոսկվան խոստացավ վերջերս Իրանին շուրջ 40 միլիարդ դոլարի ներդրում իրականացնել Իրանի նավթագազային ոլորտում ու խնդրեց ավարտին հասցնել ի վերջո ռեժ 10 տարի երկաթգծի կառուցումը, որը Իրանը կապելու էր Ադրբեջանին, ապա Ռուսաստանին։ Իրանական կողմն էլ քայլ ձևով արեց ու հայտարարեց, թե եթե ռուսներն ուզում են կառուցել այդ երկաթգիծը, ապա թող իրենք էլ կես միլիարդ դոլարի ներդրում անեն ու սարքեն այն։ Իրանը դրա կառուցման մեջ շահագրգռված չի, թեկուզ եւ գտնվում է իր տարածքում։ Այսպիսով Արևմուտքի հավաքական շահ, որով առաջարկում է տնտեսական գերտերության վերածվող Հնդկաստանի արտադրանքը Եվրոպա հասցնել Իրան-Հայաստան-Վրաստան ճանապարհով, եւ կա Մոսկովյան շահ, որը ուղիղ համընկնում է Ադրբեջանի շահերի հետ, այն է Հնդկաստանից եկող ճանապարհն անցկացնել Ադրբեջանով եւ շարունակել դեպի Ռուսաստան։ Մոսկովյան պլանի դեպքում Հայաստանը շարունակում է մնալ իզոլացված վիճակում ու այդպես էլ չի վերածվում գոնե թե տարանցիկի, իսկ առաջինի դեպքում, որն առաջարկում է Հնդկաստանն ու Արևմուտքը միասին, Հայաստանը դառնում է մեծ հնդկական ճանապարհի հարավ-կովկասյան ուղակի մի նշանակալի մաս, որը մեզ թույլ է տալիս հաղորդակցվել միաժամանակ գիգանտ Հնդկաստանի ու հարուստ Եվրոպայի հետ։ Զուգահեռաբար Երևանը ավտոմատ հայտնվում է եվրոպական ու հնդկական, իրանական ու արևմտյան անվտանգային հովանոցի տակ, քանի որ այդ ճանապարհի գործարկման դեպքում տարանցիկը պիտի գործի անխափան։ Այժմ Ադրբեջանի գերական նպատակն է Հայաստանը դարձնել անապահով ու անկանխատեսելի երկիր պատերազմական առումով, որը գտնվում է ամենօրյա ռազմական վտանգի տակ։ Իսկ այդ դեպքում որևէ երկիր, Հնդկաստանից մինչև Ֆրանսիա, չի ցանկանա խոշոր ներդրումներ անել Հայաստանի Հանրապետության ենթակառուցվածքների մեջ, կարծելով, թե դրանք յուրաքանչյուր պահի կարող են ոչնչացվել Ադրբեջանի կողմից։ Շատերը շարունակում են կարծել, թե առանց Ռուսաստան Հայաստանը կյանք չունի, իսկ գուցե առանց Ռուսաստանը, որ Հայաստանը կարող է ի վերջո ապրել։